Ժողովուրդ ջան, էսի մի ամսի 28-ին, հուլիսի 28-ի երեկոյան ավարտած գազոնի աշխատանքն է, որը այսօր որերորդ օրն է արդեն։ 4-րդ, 5-րդ, 6-րդ օրն, այսինքն 4-րդ օրը ծլում է, նայեք, արդեն 3 սանտիմանոց գազոն է, ամբողջը ծլեց, եկա րոպեները քչացրեցի, որ ցերեկային ժամերին չջրվի։ Էսի նայեք, կողքից էլ ինչ սիրուն է նայվում։ Նայեք, էսի արդեն ամբողջը ծլած։ Ինչն է աստեղ կարևոր, երբ որ ոռոգման համակարգը ճիշտ է արվում, հողի բաղադրությունը գրագետ է արվում, այսինքն հիմքից ճիշտ հիմնվել է։ Ահա արդյունքը, օգոստոս ամիսն է, այն մարդիկ, ովքեր ասում են ամռանը խոտ չեն ցանում, ցույց եմ տալի ոնց է ծլել։ Իհարկե առաջի դեպքը չի, իմ էջերում շատ կարա գտնեք։ Ահա։ Էսի մեր այս աշխատանքն է։ Նայեք։ Շնորհավորում ենք, սա էլ ծլեց, սա էլ կանաչեց, օր օրի մի քանի օր հետո ավելի կանաչ, գեղեցիկ տարածքներ ենք ունենալու։ Դե, այսպես է լինում մեր հոգատար ու գրագետ աշխատանքի արդյունքները։ Սա էլ թող շնորհավոր լինի, բարով վայելեն։ Այսքանը։